Karachi զորակոչում միշտ ավելի մեծ մասշտաբով մենք կազմակերպում ենք երկու հուշարձանի այդ պատմական տարածքից հայերական պատերազմի եւ արցախյան գոյամարտի զոհվածների հուշարձանի կողքից ուnder մեկ սենց է պլանավորել որ առաջին բանակային կորպուսը ենթակա զորամասերը երկրապահը կամավորները միջև են մակապարտեզ մեկ այսօր այս միջոցառման ծրագրի մեջ կա որ համատեղ համագործակցում են որ այն 6 տարեկան երեխան այսօր արդեն զինվորական համազգեստով գալով է այդ զինակոչիկի ճանապարհի եւ այստեղից այս հիմքից սկսում ենք մենք այսօր ու պատահական չի որ քարորիա պատերազմում գորիսեցիները որ կամավոր գալիս էին գրվում զին կոմիսարիատում որ մեքեն են ուզում պարոն գնդապետ մեքեն են ուզում գանք բայց մեկ մի մասը տարակ մեկ փարկածո քանակ այնքան շատ է բայց մի մասը տարակ մի մասը թողեցինք ռեզերվ գորիսեցին այդ հասկացողությունն ամտել եւ այսօր ողջունելի է որ առաջի անգամ 24 զինակոչի ցանկություն են հայտնել որ գնան ռազմական բուհեր սա ողջունելի է չէ եւ սրանով մենք ապրում ենք եւ սրանով մենք այսօր քանի որ մեր աշխարհագրական դիրքը այնպեսին է Հայաստանի Հանրապետություն մենք պարտավորված ենք մենք ունենանք ուժեր բանակ առանց բանակի Հայաստանի Հանրապետությունը չի կարող գոյատևի ու դա մեր աշխարհագրական դիրքը այնպեսին է որ մենք պետք է հզոր բանակ ունենանք մենք պետք է ճիշտ ընդառաջություն կատարենք այն մակապարտեզից ենք մենք սկսում ես այդ ակոնքներից եմ եկել այստեղ ես հրամանատարության հետ կապ ունեմ հարկածու գորիսեցին սունեցին այսօր հարկով պատով ածառայ եւ պատահական չէ որ գորիսեցիները կամ սունեցիները այդքան խրախուսվել են մեր զինվակ ուժերում մենք որովհետեւ այսօր հրամանատարությունը լավ զինվորի կարող է լավ սպայի կարող է եթե լավն է այդ լավը հանում ենք շարքի առաջ ճակատը համբուրում ենք ու իգիտություն մնացող են իր ազնական օրինակով մենք ցույց ենք տալիս ամբողջ շարքին ստորաբաժանումների որպեսի մնացող օրինակ վերցնել։ Ես իրոք շնորհակալություն եմ հայտնում մեր զինակոչիկներին, որ բարեխիղճ ծառայում են։ Ես այսօր չկա մի հրամանատար, որ ասի Գորիսից, Գորիս շրջանից մեկը վատա ծառայում։ Ու հարցնում ու մեկ-մեկ գնում ենք զորավասը երեխեքին ողջունում ենք։ Վերջո մեր աչքերով տեսնում ենք բանակում նեշ որ ասենք բանակում պետք է լավ ծառայես, լավ զին ծառայող ունես, ոչ թե լավ տղա ես։ Եվ այնքան է այսօր հարգում է հրամանատարության կողմից։ Եվ շնորհակալական նամակներ են հարգում ծնողներին, ծնողները կարդում են, ուրախանում են, ու իրաց երեխեքը ճիշտ են դաստիարակել։ Սա հարգու պատիվ է, չէ՞։ Սա հարստություն է դրա մեջ։ Պատահական մեզ խաղաղություն ոչ մի ճշտամի չի տա։ Մենք ենք որոշում մեր խաղաղությունը։ Երբ որ մեր ազգը միասնական է եղել, մենք խաղաղությունը գոյատևել ենք, հարատևել ենք։ Հիմա ես առաջինը ուզում եմ, որ աշխարհին խաղաղություն մեկը նաեւ չի, մեկ էս քարորիա պատերազմը տեսան, մեր ճշտամին են տեսան, մեր հարավաններն են տեսան, որ մենք ազգով ենք միասնական։ Մենք ազգով ենք միասնական, մեր անպարտելի ազգ ենք։ Մենք կապ չունի քանակը, ասես որակնա պետք։ Որակնա պետք, որակնել եթե գալիս ապա մեր ազգի ցավը տանեմ, միշտ միասնական։ Եվ այսօր ես ընդհանրապես բոլորի խաղաղություն եմ ցանկանում։ Մեկին ենք հանդուրժողական, մեկին ենք միասնական, թո աշխարհի խաղաղությունն է, մեր զինվորների թեկուզ մի մազը չպակասի։ Բացի թե եկապա մենք միասնական ենք մեր զինվորին կողքին կառուցում ենք։ Ու ապացուցված է դա, մենք ազգով ենք ապացուցել, ազգով ենք ապացուցել։ Թո երեխեքին բարի ճանապարհ ցանկանանք, բարի ճարայություն, բարի վերադարձ, որովհետև ծնողը միշտ սպասում է, իր հրաժարականությունը սպասում է, միշտ երեխան թող այնքան բարեխիղճ ծառայի, հրաման կատար ու լինի, որպեսզի հաջողությունը միշտ լինի մեր շարքերում, մեր զորքերում։ Մեշտորա բաժանումներում խաղաղություն է, եթե որ մենք ուզգոն ենք, միասնական ենք, իմանանք հրամանի ինչ բանա, միշտ խաղաղություն է։
जाकर के बिठा लेना।